Հայաստանի 1200 անկում 2023 թվականի առաջին երնամսյակի տվյալներով 16-րդ հորիզոնականը զբաղեցնում է էլեկտրաէներգիայի մատակարարում իրականացնող Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնի իրական ընկերությունը։ 3 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 2,778,765,000 դրամ հարկեր, турքերի գծով վճարումներ չունեն։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 1,931,000 դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 1,136,378,000 դրամ եկամտային հարկի գծով, 1,368,816,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով և 271,640,000 դրամ այլ հարկեր և վճարներ են մուտք արել պետական բյուջեն։